Այսօր մենք այստեղ հավաքվել ենք, որպեսզի հայ ժողովրդի անունից, հայ ժողովրդի կողմից այդ ծաղիկները դնենք մեր ազգի հերոս, Հայաստանի Հանրապետության հերոս Նիկոլայ Իվանովիչ Ռուշկովի հիշատակին։ Եվ մենք խոնարհվում ենք այդ մեծագույն մարդու հիշատակի և անվան առաջ, որը լինելով խորհրդային միության ղեկավարներից մեկը մեծագույն ներդրում ունեցավ մեր երկրի աղետի գոտու վերականգնման և շենացման գործում։ Ես ինքս բախտ եմ ունեցել Նիկոլայ Իվանովիչ Ռուշկովի հետ աշխատել միջխորհրդարանական հայ-ռուսական հանձնաժողովի կազմում, որտեղ նա ղեկավարում էր հանձնաժողովի ռուսական կողմը, և նույնպես կարող եմ վկայել, որ Նիկոլայ Իվանովիչ Ռուշկովը իր կյանքում նաև խորհրդարանական գործունեության ընթացքում կատարել է մեծագույն ներդրում, մեծագույն աջակցություն մեր ժողովրդի և մեր երկրի զարգացման համար, քաղաքական աջակցություն և բարոյական աջակցություն։ Դա այս մեծագույն մարդու ներդրումն է, և մենք շնորհակալություն ենք հայտնում և խոնարհվում ենք իր հիշատակի առաջ։